Այստեղ մի հատ կարևոր բան կա, որ ուզում եմ այս առիթով ասել, հա։ Հայաստանը խոսում է, ընտրությունների մասին շատ հաճախ, այս վերջերս։ Ընտրությունները ինձ համար անձամբ կեղծ օրակարգ են։ Ընտրությունները լուծում չեն տալու այս ճգնաժամին։ Այո, հաջորդ հարցս դա է։ Ընտրությունները լուծում չեն տալու այս ճգնաժամին, ու ավելի անկեղծ ասեմ ձեզ, Նիկոլը կարողացավ խաղը փոխել եւ նորից խաղալ սպիտակներով այս խաղը։ Ինքը թելադրում է այսօր խաղ եւ ընդդիմությունը ցավոք սրտի չկարողացավ միասնական մի ամուր կերպով դիմադրել ու թելադրել սեփական խաղի կանոնները։ Մենակ ընտրական օրենսգրքի այդ լկտի հանդուգն մի օրվա ընթացքում երկու միստով առանց վենետիկի կարծիքի, առանց խորհրդանական ընդդիմության ԲՀԿ-ի եւ լուսավորի։ Բայց ինչ չի ասել, ընդհանրապես Facebook-յան ներեջում գրառում է արել։ Չէ, այդ է հակասական։ Հիմա ընտրական օրենսգրքի մասին եմ ասում։ Այսինքն, այդ ամենամեծ ապացույցն է, որ ինքը անելու այն, ինչ որ ուզում է, ընտրությունների նախաշեմին, մի անձնյա եւ ընտրությունները լուծում չեն լինելու այս ճգնաժամից։ Ինչ վերաբերում է հանրապետականի, այսպես ասած, մասնակցությանը, շատ ուղիղ են խնդրում են նաև պարոն Աշոտյանը, հանրապետականը, որ պայքարում էր Նիկոլի դեմ գրեթե ոչ ոք չէր պայքարում, այսօր երբ որ այդ պայքարը շարունակվում է, առանց հանրապետականի այդ պայքարը չի շարունակվելու, մենք եւս պայքարելու ենք մինչև վերջ, ձևաչափը պայքարի, տեխնիկական լուծումները պայքարի, ամեն համար իրավիճակում իր համարժեք լուծումները կստանա։ Առանց հանրապետականի Հայաստանի քաղաքական ապագային վերաբերող որոշումներ չեն կայացվելու։ Կներեք, մեծամտություն չէ, 18 թվականից հետո մենք մնացինք քաղաքական դաշտի միակ աղը այս պարագայում, հա, եւ առանց այդ մեր մասնակցության դառը աղեր, գուցե ծովի աղեր, ռաֆինացված չէր, բայց առանց այդ աղի մասնակցության որևէ ապագա չի։ Մենք մասնակցել ենք քաղաքական պայքարում, երբ որ միայնակ ենք, այսօր երբ որ միայնակ չենք, առավել եւս այդ պայքարը շարունակելու ենք, թե ինչ ձևերով, ինչ լուծումներով, դրա մասին պատը։ Ես ասացի, Հայաստանի Հանրապետական կուսակցություն որոշումը դարերվես չկա, դա չի նշանակում, դա նշանակում է, որ այո, այդ որոշումը կարող է լինել չմասնակցելուց, միջև մասնակցության, բուն մասնակցության, կոնկրետ ձևաչափ։ Բայց եկեք բառերը հասկանանք ինչա, մասնակցել չի նշանակում միայն գալուս Գրիգորի ականջը քաչի, էլ առաջադրվել։ Այսինքն տարբերակները մեր քաղաքական պայքարի շատ են եւ Հայաստանի ապագայի համար մենք միջև վերջ կենաց մահու կռիվը տալու ենք։ Պարզապես նորից ասեմ, ընտրությունները լուծում չեն, մենք ցավում ենք, ես ցավում եմ, որ եկավ հասավ այս օրակարգին, որովհետև ավելի լավ էր կներեք, ավելի լավ էր մի քիչ էլ երկար համբերել նոր այս վիժվածքին գցել գահից, քան գնալ մի խաղի, որտեղ այս վիժվածքը կարա վերարտադրվի, ավելի լավ է մի քիչ էլ համբերել ու իրան վերջնականապես ջախջախել ու շպրտել քաղաքական աղբանոցը, քան գնալ մի գործընթացի, որտեղ այս վիժվածքը կարա վերարտադրվի։ Տեսեք, իր հարցազրույցի ժամանակ երկրորդ նախագահը խոսեց դրա մասին, որ կոչեր են ասելով, որ բոլոր ճանապարհները փորձելու են, ամեն ինչ լինելու է վերջնահաշվում, եթե չէ, նոր մենք գնալու ենք ընտրություն, այնպես չի։ Այսինքն չի բացառվում, պարոն Աշոտյան, եւ ձեր ուժերը դնելու են, ոմանք որ միչեւ իր մատնանշած արտահերտ ընտրությունները իրեն դեննե դեն, հա։ Իհարկե, մենք ամեն ինչ անելու ենք։ Ինչու են ձեր քայլերը նաեւ, հա, ներկայացնել, չգիտեմ, հիմա իշքանով լուրջ կհամարեք, որ ես հիմա պատմեմ ենք ինչ ենք անելու։ Եթե բանը հաստին նրա, որ իսկապես արտահերտ ընտրություններ լինեն եւ ինչ որ իմաստով մոբիլիզացիա լինի, չգիտեմ, գուցե երկրորդ նախագահի շուրջ բան էլի հարցնում են, դուք այդ պահին կաջակցեք, թե քննարկման հարցը։ Չէ, եկեք այսպես ասենք, հա, ընդդիմությունը պարտավոր է լինել միասնական, իրական ընդդիմությունը, դա չի նշանակում պարտավոր է լինել մի բևեռով, դա նշանակում է պարտավոր է լինել միասնական, առնվազն, եթե գնում ենք ընտրությունների, իրար չքարկոծել, իրար դեմ քաղաքական խարդավանքներ չանել, իրար հաշվին Նիկոլի հետ ստվերային պայմանավորվածությունը ձեռք չբերել, պահել իրար ձայները, ապահովել իրար համար համարժեք քարոշչական միջավայր, հա։ Ընդդիմությունը պետք է գնա այս ընտրությունների շատ լավ հասկանալով, որ Նիկոլը բիզը ձեռը փորձում է ճեղքեր գտնել ընդդիմության մեջ, հա, տեսեք, նույն Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան հարաբերությունների մասին լրատվականներ կա, չէ՞, դրանց գրպաններում ծվարած տարաբնույթ են, անկախ կիսաանկախ պատգամավորներին պատկանող եւ այլն, առաջին ԵՄՕ, հա, Գրմեսար Սաքսյանը Ռոբերտ Քոչարյանին, ես իմինչ ասեց, Ռոբերտ Քոչարյանը, այսինքն իրանք կապած բզբզում են, որ այդ միասնականությունը համագործակցության դաշտում խաթար է, երբեմն հաջողում են, ոչ Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան գծով,
բայց ընդունենք, որ ընդդիմությունը այսօր այդ միասնականությունը չունի, ոնց որ ուներ հայրենիքի փրկության շարժման գործողությունների գագաթնակետում։ Ցավոք սրտի Նիկոլին այս փուլում հաջողվում է զուգահեռ քաղաքական օրակարգեր կարծեք թե ստեղծել եւ առաջ տանել։ Ինչը ինձ դուր չի գալիս, որովհետեւ ինչը Նիկոլի վերարտադրության միակ ճանապարհն է։ Նա կհաղթի այս ընտրություններում, եթե այդ ընտրությունները լինեն, եթե ընդդիմությունը դա թույլ տա։ Իսկ ընդդիմությունը դա թույլ չի տա, եթե մեջ-մեջքի կանգնի եւ ոչ թե իրար մեջքից խփի։ Անկախ ամեն ինչից դա շատ կարեւոր բան է։ Դրա համար խոսում ենք շարունակի մնալ, հա, ասենք դավաճանը չի։ Պրոբլեմը որն է գալ։ Շարունակի մնալ։ Մենք երկրի ղեկավար։ Մենք ուզում ենք արդարություն։ Նիկոլը մեղավոր է, Նիկոլը քաղաքական իմաստով դավաճան է, եթե թասիբ ունենար կգնար, բոլորը դա ասում են, հա։ Եթե հանկարծ Նիկոլը վերարտադրվեց, կեղծված, սարկած ընտրությունները, արդեն սարկած են։ Պատկերացրեք ինչքան սարկած են, որ անգամ Նիկոլի վաղեմի գործընկեր Էդմոն Մարուկյանը ազգային ժողովում ասում է, որ այս ձևով ընդունված ընտրական օրենսգիրքը դելեգիտիմացնում է ընտրությունները։ Եկեք Մարուկյանի ասածները բան չանեք։ Ասում եմ անգամ, ասում եմ անգամ Էդմոն Մարուկյանը, ով որ իր վաղեմի գործընկերն է, այսպես բան ասում։ Այսինքն ընտրությունները այլևս կարելի է համարել կեղծված, որտեղ ընտրական օրենսգրքի փոփոխությունը կեղծված է։ Որտեղ ընտրական օրենսգրքի փոփոխությունը արվել է առանց Վենետիկի հանձնաժողովի կարծիքի, մի հեծան, մի ֆրակցիայի քվեարկությամբ, առանց ընդդիմության այդ քաղաքական քննարկումների, առանց քաղաքական կոնսենսուսի։ Այդ են դրույթն է, այդ են դրույթն է, որի մասին Վենետիկի հանձնաժողովը դեռևս 18 թվականին, երբ որ հոկտեմբերին տալիս էր իր կարծիքը նախորդ փոփոխություններին, ասում էր, որ սկզբունքային փոփոխություններ, անգլերեն դա կոչվում էր major changes, հա, չեն կարող իրականացվել ընտրություններից ավելի շուտ, քան մի տարի առաջ։ Եվ եթե կա քաղաքական կոնսենսուս, այդ ժամանակ այդ մտահոգությունը Վենետիկի հանձնաժողովի կողմից փարատվում է։ Հիմա ակնհայտ է, չէ՞, որ դա սկզբունքային փոփոխություն է, փոխում է ոչ թե ընտրության տեխնիկան, այլ ընտրության տեխնոլոգիան։ Համակարգը փոխում, հետևաբար առանց քաղաքական կոնսենսուսի հնարավոր ընտրությունների 3 կամի շուտ նման բան անել ընտրությունների կեղծելու առաջին նշանն է։ Ես այստեղ ամբողջությամբ համաձայն եմ Էդմոնի հետ։ Եվս մի ապացույց, որ ընտրությունները արդեն կեղծված են, եթե ես ընտրական օրենսգրքով եմ։ Բայց ես կողպես պետք է ավարտում եք ինքնավստահ ասել, որ այս որակը